Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի ձայնը։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Առաջին անգամն է, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանը ելույթ կունենա Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական հեռուստատեսության ներքո։ Եղել են բազմաթիվ առիթներ, երբ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանը տարբեր ելույթներով հանդես է եկել, եղել են բազմաթիվ առիթներ լսելի դարձնել խորհրդարանի ձայնը, սակայն Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական հեռուստատեսության ներքո առաջին անգամն է, բայց ոչ վերջին։ Սիրելի հայրենակիցներ, երկիր մոլորակի վրա սփռված արմատներով Արևմտյան Հայաստանի հայ ժողովրդի հետնորդներ, ժողովուրդներ, մենք բոլորս որպես բնիկ ազգ հայկական լեռնաշխարհում, մենք բոլորս որպես տարագիր հայություն, մենք բոլորս որպես մի փոքրիկ ծիլ հայրենի հողից զրկված, մեր նախնիների դարավոր տանջանքներից և տառապանքներից լույս աշխարհ եկած հայությունն ենք այսօր, որը բարի կամք դրսևորելով օտար երկրներում, գաղութներում բնակվում ենք։ Սիրելի հայեր, հոկտեմբեր 28-ից մինչ հոկտեմբեր 30-ը տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի առաջին գումարման 5-րդ նստաշրջանը, որը տեղի ունեցավ Երևանյան կենտրոնի մեջ։ Իրավական և իրավաբանական հիմքերի վրա, մայր օրենքին, սահմանադրությանը հիմնվելով, որը ընդունվել է 09 մայիս 2016-ին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի առաջին գումարման 5-րդ նստաշրջանի ընթացքում եղան բազմաթիվ ելույթներ աշխարհի 4 անկյուններից եկած Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական խորհրդի, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի և Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության անդամներ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի այդ ժամանակ իսկ նորընտիր Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը իր ելույթներից մեկում խոս տվեց համայն հայությանը և ներկաներին, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի աշխատանքները լինելու են թափանցիկ և հասանելի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի հասկանալիությունը և թափանցիկությունը։ Դուք կտեսնեք Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական հեռուստատեսության միջոցով, որը շաբաթը 2 անգամ լույս է տեսնելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի ձայնը հաղորդաշարում։ Ելույթներ պետք է ունենան խորհրդարանի նախագահ, խորհրդարանի պատգամավորները, կատարված և կատարվելիք աշխատանքների մասին պետք է խոսեն, խորհրդարանի աշխատանքների արդյունքների գնահատականները թողնելով համայն հայությանը, Արևմտյան Հայաստանի հայությանը։ Սիրելի հայրենակիցներ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանը իր առաջին հաղորդման ընթացքում հանդես է գալիս հետևյալ կոչով. Կոչ տարագիր հայությանը և Արևմտյան Հայաստանի Հանրապետությունում բնակվող հայությանը։ Սիրելի հայեր, եկել է համախմբվածության ժամանակը։ Մենք չպետք է մոռանանք, որ մեր նախնիների ժառանգներն ենք։ Մենք պետք է պատասխանատու լինենք մեր նախնիների առջև և մեր ապագա սերնդի առջև, մեր այսօրվա առարկների համար, և մենք պետք է շարունակենք նրանց բաց թողած գործերը, որը ժառանգեցին մեզ։ Մենք ենք, որ պետք է այսօր համախմբվենք միասնական ուժով և ամբողջական գաղափարով, հաղթական ոգով վերականգնենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, հայիս հայեցի կերպարն է ու ինքնությունը։ Հավատացած եղեք, որ բոլոր այն խոսքերը կամ թղթի վրա գրված այն տողերը առանց աշխատանքի իրագործման ոչինչ չարժեն։
Սիրելի հայ ժողովուրդ, մենք բոլորս քաջ գիտակցում ենք, որ միայն միասնականության շնորհիվ կա հայոց ազգի փրկություն և հայրենի հողում հայոց դրոշի ներքո կերտենք հզոր Հայաստան պետությունը։ Մեզ պետք է համախմբվել և ուսուսի տված պայքարել հանուն հզոր հայրենիքի։ Այսօր եկել է ժամանակը, որ լրջորեն գիտակցենք հայիս ինքնության վերականգնման։ Հայը նա չէ, ով ազգանունով է հայ։ Հայը նա է, ով ինքնությամբ և արյունով է հայ։ Հայը նա չէ, ում ծնողներն են հայ։ Հայը նա է, ում զավակներն են հայ։ Հայ ազգն այսօր ունի շատ մեծ հնարավորություն։ Թիկունք կանգնելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական կառույցների կողքին, մասն կազմելով պետական կառույցներին և միասնաբար աշխատանքներով կերտենք հզոր Հայաստան։ Սիրելի հայազգ, դարեր ի վեր մենք ապրում ենք հայոց լեռնաշխարի մի փոքրիկ անկյունում, որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն։ Սակայն քաջ գիտակցում ենք, որ միայն սա չէ մեր հայրենիքը, այս փոքրիկ Հայաստանը, որին հեռվից ենք նայում, հեռվից փայփայում ու և գուրգուրում։ Մեզ բաժին ընկած Հայաստանը այսօր գտնվում է օտարի ձեռքում, որը պահպանում ենք մեր հիշողությունների մեջ։ Պահպանում ենք որպես վաղ անցյալի իրականություն, մեր նախնիների կերտած հայրենի Հայաստանը։ Հայաստան ասելիս մենք պետք է քաջ գիտակցենք, որ չպետք է սահմանափակվենք Հայաստանի Հանրապետությունով, այլ պետք է գիտակցենք Արևմտյան Հայաստան, Արցախ, Ջավախ, Նախիջևան։ Սիրելի հայ ժողովուրդ, միայն հայ կոչվելը դա բավական չէ, մենք պետք է հայ լինենք, ապրելով հայերեն։ Մենք ոչ միայն պետք է պահենք ու պահպանենք մեր սրտերում հայոց պատմությունը, կամ թե մեր մեծերի աչքով տեսածը պատմածը մեզ, կամ որպես պատմությունը շոշափած և իրենց մաշկի վրա զգացած մի հիշողություն, այդ պետք է գործենք հայերեն։ Սիրելի հայ ժողովուրդ, տարագիր սփռված հայություն, եկել է ժամանակը համախմբվելու, ինչպես համախմբվեցինք 25 տարի առաջ, երբ սկսվեց Արցախյան պատերազմը, և մինչ օրս չի դադարում։ Մի պատերազմ, որը գրված է հայ ազգի ճակատին, պատերազմ, որը տեսանք, կռվեցինք և հաղթեցինք, ետ բերեցինք մեր հայոց լեռնաշխարի մի փոքրիկ մասնիկ, որը կոչվում է Արցախ։ Պատերազմ, որտեղ կորցրեցինք մեր պապերին, հայրերին, եղբայրներին, սակայն այսօր նշում ենք նրանց այրունով ներկված հաղթանակի տոներ։ Սիրելի հայ երիտասարդներ, եկել է այսօր ժամանակը միանալու, համախմբվելու, համալրելու հայության այն հատվածի շարքերը, որոնք իրենց կյանքն են նվիրել և նվիրում են հանուն հայրենիքի ազատագրմանը, հանուն վաղվա հայրենիքի, որը շուտով հիմնավորվելու է, վերականգնվելու է հայկական լեռնաշխարը։ Հայաստան, որը կոչվում է Արևմտյան Հայաստան, Հայաստան, հայ տունն ու բոստան, Հայաստան, որտեղ ծածանվելու է դրոշը հայոց, Հայաստան, որտեղ հայը շնչելու է օդը հայոց։ 2006 թվականին ազատագրված Շուշիում հիմնադրվեց Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, այնտեղ, որտեղ 23-րդ դարի վերջին ազատագրվեց հայրենիքի մի փոքր մասնիկ և ցույց տվեց համայն աշխարին հայիս ինքնությունն ու կերպարը, հայիս կամքն ու թելադրանքը թշնամուն։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը հիմք դրեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության բոլոր պետական կառույցները, երկար ու ձիգ տարիների չարչարանքների շնորհիվ ստեղծվեցին Արևմտյան Հայաստանի Հանրապետության սկզբում վտարանդի կառավարություն, հետագայում կառավարություն, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողով խորհրդարանը, որին մաս են կազմում
աշխարի 4 կողմում սփռված հայ ժողովուրդը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունն ունի իր նախագահը Արմենակ Աբրահամյանի գլխավորությամբ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունն ունի կառավարության վարչապետ Գառնիկ Սարգսյանի գլխավորությամբ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունի ազգային ժողով խորհրդարանը նախագահն է Աղվան Տոնականյանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ունի իր պատգամավորները, որոնք նույնպես ծիրուցան եղած տարագիր հայությունն է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը ունի իր հյուպատոսարանները աշխարի տարբեր անկյուններում. ԱՄՆ, Լոս Անջելես, Եվրոպա, Ժնև եւ այլուր։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը արդեն վաղուց ունի իր քաղաքացիները, որի թիվը անցնում է 20,000-ը, որոնք ստացել են իր քաղաքացիություն Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից։ Սիրելի հայ ժողովուրդ, սիրելի հայ երիտասարդներ, կհորդորեմ ողջ ազգիս մաս են կազմեմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետականաստեղծ կառույցներում և միասնաբար պայքարենք հանուն մեր երկրի, հանուն մեր գալիք սերունդների, հանուն մեր նախնիների, որոնք 600 տարի ի վեր չունեցան պետականություն, կոտորվեցին և ծրվեցան աշխարհով մեկ։ 2018 թվականին լինելու է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրությունները։ Տարագիր ողջ հայության պարտավորությունն է մասնակցել այս ընտրություններին և ևս մեկ անգամ ցույց տալ աշխարհին իր բազկի ուժը, իր համախմբվածության շնորհիվ հաստատուն քայլերով շարժվել դեպի առաջ, դեպի հայոց հայրենիք Հայաստանը, և միասնաբար ծածանենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության դրոշակը, այս անգամ հիմնական տանտիրոջ կարգավիճակում։ Սիրելի հայ ժողովուրդ, սիրելի հայ երիտասարդներ, միացեք մեզ, համախմբվենք միասին, կերտենք հզոր Արևմտյան Հայաստանը։ Հարգանքները հայ ժողովրդիս, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Աղվան Տոնականյան։